Թուրքիայում ռազմական հեղաշրջման փորձ նախապատրաստելու մեղադրանքով մի քանի նախկին ծովակալներ են ձերբակալվել։ Պատճառը մի քանի օր առաջ նրանց կողմից ստորագրած բացնամակն է, որով բարձրաստիճան զինվորականները քննադատել էին Մոնտրոյի կոնվենցիայից դուրս գալու Էրդողանի պլանները։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչ է ստացվում միջազգային համաձայնագրից դուրս չգալու պահանջը արդեն Թուրքիայում պետական հեղաշրջման փորձ է որակվում։ Այդպես է ստացվում։ Այն բանից հետո, երբ Էրդողանը հայտարարեց Ստամբուլյան կոնվենցիայից դուրս գալու մասին, շատերը սկսեցին խոսել այն մասին, որ Թուրքիան մտադիր է այլ միջազգային համաձայնագրերից ևս դուրս գալ, եւ երկրի խորհրդարանի նախագահ Մուստաֆա Շենթոփը անուղղակիորեն հաստատեց, որ այդպիսի պլաններ քննարկվում են։ Եվ մարտի կեսերից շատ ակտիվ սկսեցին Թուրքիայում քննարկել Մոնտրեոյի կոնվենցիայից հրաժարվելու հնարավորությունը։ Հիշեցնեմ, այդ կոնվենցիան կանոնակարգում է Բոսֆորի եւ Դարդանելի նեղոցների կարգավիճակը եւ դրանց օգտագործելու կանոններն ու նորմերը։ Եվ բազմաթիվ մտավորականներ, պրոֆեսիոնալներ քննադատեցին Էրդողանի այդ մտադրությունը, եւ ինչպես արդեն ասացիր, մոտ 120 նախկին ծովակալներ ստորագրեցին մի նամակ, որով կոչ էին անում իշխանություններին անգամ չքննարկել այդ տարբերակը, քանի որ արդյունքում Մոնտրեոյի կոնվենցիայից հրաժարվելը հղի է նաեւ բարդ հետևանքներով առաջին հերթին հենց Թուրքիայի համար։ Ծովակալները մոտ կարծում են, որ Էրդողանը ղեկավարվում է պահի, այսինքն ակնկալիքներից, իսկ հեռավոր ապագայում դա խնդիր կառաջացնի, քանի որ երբ տապալվում է գործող տարածաշրջանային անվտանգության համակարգը, կարող է ստեղծվել մի նոր համակարգ, որը հաշվի չի առնի Թուրքիայի շահերը ընդհանրապես։ Հետաքրքիր է, որ ծովակալներից բացի այդպիսի մտավախություն են հայտնել նաև նախկին դիվանագետները, 126 թուրքական նախկին դեսպան նույնպես նման բովանդակության նամակ էին ստորագրել, բայց դեսպաններից իշխանությունը չվախեցավ եւ որևէ կերպ չարձագանքեց։ Իսկ ահա ծովակալների նամակին ամենայն խստությամբ արձագանքեցին, եւ Թուրքիայի նախագահի մամլոխոսնակ Կլինը անգամ հայտարարեց, որ այդ նամակում նկատվում են պետական հեղաշրջման փորձի մասին վկայող ուրեմն դրույթներ է նկատել նա այնտեղ։ Անմիջապես դրանից հետո Անկարայի գլխավոր դատախազությունը այդ ծովակալներից 14-ին ձերբակալելու օրդեր էր տվել, 10-ը ձերբակալվեցին գիշերը, եւս 4-ը փախուստի են դիմել եւ հետախուզվում են։ Իրավապահները որևէ կերպ չեն մեկնաբանում, թե ինչպես միջազգային կոնվենցիային հավատարիմ մնալու կոչը կարող է վկայել, կարող է սպառնալ պետական անվտանգությանը եւ սահմանադրական կարգին։ Իսկ հետաքրքիր է, ինչը դուր չի գալիս Էրդողանին Մոնտրոյի կոնվենցիայում։ Էրդողանը համարում է, որ Մոնտրոյի կոնվենցիան սահմանափակում է Թուրքիայի ինքնիշխանությունը եւ թույլ չի տալիս փող վաստակել։ Նշեմ, որ այդ կոնվենցիան կանոնակարգում է դրույթները եւ փաստորեն Թուրքիային զրկում է ինքնուրույն որոշել, թե որ երկրի որ նավերը, այդ թվում նաեւ ռազմանավերը իրավունք ունեն անցնել նեղոցը, իսկ որը չէ, դա հստակ կանոնակարգում է կոնվենցիայով։ Մինչդեռ Թուրքիան կցանկանար ինքնուրույն դա որոշել։ Եվ ահա Էրդողանի նպատակն է ձերբազատվել այդ սահմանափակումներից եւ նախ ինքնուրույն որոշել եւ երկրորդը դրանով փող վաստակել։ Իհարկե ուղակի հրաժարվել կոնվենցիայից Էրդողանը չի կարող, ուստի փորձում է շրջանցող տարբերակներ փնտրել։ Եվ ահա այդպիսի տարբերակ կարծես գտել են։ Էրդողանը հայտարարել է, որ նեղուցների շահագործումը էկոլոգիական վնասներ է, վտանգներ է ենթադրում, ուստի որոշվել է կառուցել նոր ջրանցք, որը կշրջանցի Ստամբուլը, և ահա այդ ջրանցքից օգտվելը արդեն չի ենթադրի Մոնտրեոյի կոնվենցիայի սահմանափակումները, և Թուրքիան ինքնուրույն է արդեն որոշելու, որ պետության ռազմանավերը ինչպես և երբ կարող են հատել այդ նեղուցը։ 10 միլիարդ դոլար ներդրում է պահանջելու, բնական է ակնկալում են այդ գումարը վերադարձնել այդ Թուրքերից, որը նավերը պետք է վճարեն, ուրեմն անցնելով նեղուցը։ Էրդողանի այս նախագիծը կարծում եմ ոչ այնքան կոմերցիոն է, որքան աշխարհակաղակական։ Միանշանակ սա փորձ է, այսինքն Թուրքիայի ձեռքում կհայտնվի լծակ, որը ազդելու է տարածաշրջանում ուժերի դասավորության վրա։ Այսինքն Թուրքիան ինքնուրույն կարողանա որոշել
Սևծովյան ավազանից դուրս գտնվող պետությունը կարող է ռազմանավեր ունենալ Սևծովում, թե ոչ, ինչ կարգով պետք է այդ ռազմանավերը անցնեն Սևծով, թե որ պետք է դրա համար վճարեն, թե քանի օր այնտեղ պետք է գտնվեն, մինչդեռ այսօր կոնվենցիան է այդ ամենը պարզաբանում։ Այսինքն, այդպիսով Էրդողանը ստանում է լծակ, որի օգտագործումը կախված կլինի նրանից, թե կոնկրետ որ երկիրը իրեն ինչ է խոստանում։ Եվ կարծում եմ ամենևին էլ պատահական չէ, որ այս ամենի մասին խոսվում է ապրիլի 24-ից առաջ, քանի որ ազդակներ կան Վաշինգտոնից այն, որ Ջո Բայդենը այնուամենայնիվ պատրաստվում է ճանաչել հայոց ցեղասպանության փաստը։ Եվ ահա այս սրանով Էրդողանը ազդակ է ուղարկում Վաշինգտոնին այն մասին, որ ցեղասպանությունը ճանաչելու դեպքում Անկարայի պատասխանը կարող է լինել բավական կոշտ և արդյունքում կշահեն Միացյալ Նահանգների շահերը տարածաշրջանում։ Շնորհակալություն, Արտյոմ։